Ուցունը վերաիմաստավորել եւ գնալ առաջ արդեն մեր սխալների վրա սովորելուց հետո։ Վերլուծություններն արված են այդ սխալների մասին։ Գիտեք ինչ, մենք երկար, չէ, երկար պետք է վերլուծենք, այդ տենց մատերի արանքով այս մեծ ցավին մենք չենք կարող նայել, որովհետեւ մենք շատ բարձր գին ենք վճարել մեր սխալների համար, երևի թե ամենաբարձր գինն ենք վճարել, եւ շատ երկար մենք դեռ պետք է նայենք, վերհիշենք, մի հատ հասկանանք, եւ այդ առումով շատ կարեւորում եմ նաեւ այդ քնիչ հանձնաժողովի ստեղծման գաղափարը, որը որ մեր կողմից առաջ քաշվեց եւ ներդրվեց եւ մեր կողմից պետք է ստեղծվի, կարծում եմ այդ աշխատանքը շատ կարեւոր է եւ այդ արդյունքները կարող են որոշիչ դեր ունենալ մեր ապագայի, մեր պետության ապագայի։ Ապահում չկա այդ հանձնաժողովը ստեղծելու մասով, պարոն Սիմոնյան։ Մեկ տարի միայն խոսում ենք այդ մասին։ Ես ցավում եմ, որ դուք չեք դիտել վարչապետի հարցազրույցը, որտեղ ինքը ձեր հարցին պատասխանել է, եւ ես նույնպես կկրկնեմ, որ օրենքը թույլ է տալիս 6 ամսով ստեղծել հանձնաժողով եւ հետագայում եւս 6 ամսով երկարացիքել, ինչպես նաեւ դուք գիտեք, որ ոչ բոլոր պատգամավորներն էին դեռ ստորագրել եւ դեռ ստորագրել գաղտնիության վերաբերյալ իրենց փաստաթղթերը ներկայացրել, որպեսզի գաղտնիության թույլտվություն ստանան։ Հանձնաժողովը միանշանակ գործելու է, բայց նպատակը հանձնաժողովը զուտ հանձնաժողով ստեղծելու եւ, այսպես ասած, տեղը լրացնելու համար չէ, ինքը պետք է արդյունք ունենա եւ պետք է կոնկրետ գործողություններով զբաղվի։ Ուստի հանձնաժողովի գործունեությունը կսկսվի շուտով, երբ որ մենք կհասկանանք, որ հանձնաժողովի աշխատանքի համար որևիցե տեխնիկական խթան գոյություն չունի, այդ հանձնաժողովը միանշանակ աշխատել է։ Պարոն Սիմոնյան, անդադար խոսում էր պատերազմի ժամանակ, որ օդը բաց է, մեր տղաները բայրաքարների ածսների զոհ են դառնում, դուք առաջնային մանդատ ունեցող եք, հարցի իհարկե պաշտպանական գերատեսչությունում է, բայց հետաքրքրվել եք իմանալու համար 1 տարի անց ոչ միայն Արցախի, արդեն Հայաստանի օդը ինչ վիճակում է։ Գիտեք ինչ, նման տեղեկություններ ես չեմ կարող ուղի եթերով ձեզ հայտնել եւ նման բաների մասին խոսել։ Ես կարող եմ ասել, կարող եմ ասել, որ ձեր ասած այդ սարքը առաջին անգամներից մեկն է, որ օգտագործվել է աշխարհում եւ այն օգտագործվել է մեր վրա, մեր նկատմամբ, եւ մենք առաջիններից ենք եղել, որ խոցել ենք այդ սարքը, որը որ ենթադրում եմ, որ տարբեր ռազմական գերատեսչություններին հնարավորություն է տվել նաև ուսումնասիրել եւ դրա դեմ պայքարը ուժեղացնել, բայց մանրամասներ հայտնել ես դրա իրավունքը չունեմ ներողություն։ Պարոն Սիմոնյան, տեսեք, պատմությունը, այսինքն բազմաթիվ անգամներ եք լսել, նույնիսկ ցուցահանդեսի տարածքում ունեցող, որ Մանթաշովը կառուցեց Բաքուն, հայերը կառուցեցին Բաքուն եւ եկավ տարիներ անց ունեցանք Սումգայիթ։ Հիմա այսօրվա Բաքվի քայլերը ինչպես կգնահատեք, հատկապես երեկվա արածը Արցախում, այն համատեքստում, երբ որ մենք խոսում ենք խաղաղությունից, բացում ենք խաղաղության դարաշրջան, այնտեղ շարունակում են կրակել նաև քաղաքացիական անձնազուրկության։ Դե բնական է, որ գործողությունները, որոնք որ Ադրբեջանը իրեն թույլ է տալիս, սադրիջ բնույթ են կրում, եւ ես ձեզ կարող եմ ասել, որ դրանք զուգորդվում են նաև հակառակ հայտարարություններով։ Մենք այստեղ պետք է նայենք, թե մեր երկրի շահը որն է, մեր ժողովրդի շահը որն է։ Մեզ պետք է իրավիճակ, որտեղ որ մենք կարողանանք Միսկի խմբի համանախագահների հետ մեկտեղ քննարկենք եւ շարունակենք Արցախի հարցով այն քննարկումները, որոնք որ ընդհատվել են։ Եվ գիտեք ինչ, միգուցե թերթերի համար, միգուցե ինչ որ Facebook-յան գրառում կատարելու համար կարելի ասել, վայ ինքը ասես մի բան ասել, կամ մենք ինչ ասցինք, բայց ներողություն եմ խնդրում, մենք ստեղ չենք եկել, որպեսզի իրար ինչ որ բան ապացուցենք, ասելու համար։ Մենք եկել ենք ստեղ, որպեսզի մեր երկրի շահերը ներկայացնենք, մենք մեր երկրի շահերը պետք է առաջ տանենք, իսկ վարկագիծը ես բնութագրում եմ այդ ռոպեական այդ ոգևորությամբ պայմանավորված Ադրբեջանի, այդ ոգևորվածությունը իրենց համար անսպասելի այս իրավիճակը։ Բայց դա կյանքերը արժանը
արժենում հայ քաղաքացու, արցախցու։ Ինչա, ինչա, իմ ու ձեր ասացի մեջ ի՞նչն է։ Մենք խոսում ենք խաղաղությունից, նրանք կրակում են։ Այսինքն որ խոսենք պատերազմից, որ խոսենք պատերազմից, իրանք չեն կարող։ Չէ, մեր պատասխանը adekvat է արդյոք մեր վերաբերմունքը մեր։ Մեր պատասխանը։ Մենք շարունակում ենք խոսել խաղաղությունից եւ ասել ոչինչ որ կրակում են։ Մեր պատասխանը adekvat է։ Մենք չպետք է պատերազմ հրարենք եւ պատերազմցենք, որովհետեւ մենք երբևիցե դա չենք կարել, նույնիսկ Արցախյան առաջին պատերազմից հետո։ Բա քաղաքացու արժեք լինելը, պարոն Սիմոնյան, այս պարագայում։ Հայ մարդն է զոհվում։ Անկեղծ չեմ հասկանում։ Այսինքն նորմալ է, որ սպանում են հայ մարդուն, մենք շարունակում ենք խոսել խաղաղությունից։ Ոչ, նորմալ չի, այսինքն մենք ուզում ենք շարունակենք պատերազմը, դուք առաջարկեք անում պատերազմ սկսել։ Չէ, իշք ինչ է առաջարկել։ Գոնե ինչ որ նոտա պաշտոնական, որ սա դատապարտելի է։ Այս քայլը ընդհանրապես Շուշիում գտնվող արիևը։ Ես քիչ առաջ ձեզ ասացի, որ դատապարտելի է եւ դա պայմանավորված է իրենց եվրոպական, այսպես ասած, հաջողության պորտֆոլիոյով, բայց ներողություն խնդրում։ Դուք հավատում եք ադրբեջանցիների խաղաղությանը։ Դուք մի կարևոր հարց եք բարձրացնում, որի հետ կապված ես ուզում եմ նաև ձեզ դիմեմ։ Մենք պետք է հասկանանք, որ այսօր նման ձեր հարցի նման գործողությունները ոչ մի դրական բան չեն բեր։ Միգուցե դա լավ է հնչում, ես կարող եմ հիմա տեսախցիկների առջև ասեմ, ինչ որ ված բառեր ասեմ, ինչ որ ամպագորգոր հայտարություններ անեմ, դրանից այդ կրակոցները չեն շատանալու, ավելի շատ շատանալու են, քան քչանալու են։ Մենք պետք է երկարատև խաղաղության ճանապարհով գնան, որպեսզի կարողանանք մեր երկիրը կառուցենք։ Իսկ այն ինչ որ դուք անում եք, մի ընդհատեք ինձ։ Այն ինչ որ դուք անում եք, շատ ված բան եք անում իրականում, եւ ես նաեւ դատապարտում ձեր գործը։ Որ ասում են, որ քաղաքացին արժեք պետք է լինի ված բան, այո։ Բնական է, ի՞նչ, եկել եք ինձ ասում եք, որ քաղաքացին արժեք լինի։ Բնական է, քաղաքացին, բնական է, քաղաքացին ամենաբարձր արժեքն է, բայց եթե դուք առաջարկում եք, որ մենք հիմա տեսախցիկների առաջ ես սկսեմ հայոյանքներ, վիրավորանքներ հնչեցնել, ամենևին ես ասում եմ, մնացած ամեն ինչ արվում է։ Իսկ ձեր ասածները ուղղակի լոզունգներ են։ Վստահ եք, որ Ադրբեջանը խաղաղություն է ուզում։ Դուք վստահ եք Ադրբեջանը։ Ձեր ասածները լոզունգներ են։ Դուք վստահ եք, որ Ադրբեջանը խաղաղություն է ուզում։ Ես կարծում եմ, դուք ավելի վստահ կլինեք, որտեղ հաճախ հենց ձեր հայտարարություններն են համընկնում Ադրբեջանի հայտարարությունների հետ։ Եվ ձեր լոզունգները, ձեր լոզունգները մասին դուք եք խոսում, ես ասում եմ, վստահ եմ, որ Ադրբեջանը խաղաղություն ունի։ Մի ընդհատեք ինձ, հատկապես երեք արցախում արածո։ Խնդրում եմ, մի ընդհատեք ինձ։ Մի հատ էլ ասեք, վստահ եմ։ Ես խնդրում եմ իմ հարցին պատասխանեք։ Ես ձեր հարցին արդեն պատասխանեցի։ Բայց դուք եկել եք այդտեղ տեսախցիկների առաջ լոզունգներ հնչեցնել, ես կարող եմ ձեզ ժամանակ տրամադրել, դուք լոզունգ վերջացրեցիք լոզունգներ։ Դուք չպատասխանեցիք իմ հարցին։ Կարող եմ իհարկե չպատասխանել, իսկ ո՞վ ասաց, որ ես բոլոր իհարկե իմ իրավունքն է, շնորհակալ եմ, որ գիտակցեցիք, որ ես իրավունք ունեմ հարցին չպատասխանելու։ Ես էլ իրավունք ունեմ հարցը հնչեցնել։ Եթե լոզունգներ չունեք, անցնենք հաջորդ հարցին։ Ասեք, Սիմոնյան, խոսեցիք քնիչ հանձնաժողով ստեղծելու մասին, քննարկումներ են ընթանում ներառված անձանց վերաբերյալ, հատկապես Սամբել Բաբայանը նշում են, որ եղել է ժամանակ անվտանգության խորհրդի քարտուղար եւ որքանով օբյեկտիվ քննություն իրականացվի այս առումով։ Իսկ ինչի՞ պետք է օբյեկտիվ քննություն չիրականացվի, այսինքն ի՞նչ կարող ունի, եթե Սամվել Բաբայանը կա պետք է օբյեկտիվ։ Դե հանձնաժողովը ազատ է հրավիրել բոլորին եւ ես կարծում եմ, որ հրավիրելիների ցանկը շատ մեծ է լինելու եւ վստահ եմ, որ շատ արդյունավետ աշխատանք է լինելու մեծ հաշվով։ Շատ ու շատ բաներ արդեն իսկ հայտնի են եւ հանձնաժողովի աշխատանքը կարծում եմ շատ ավելի փաստարկված ձևով արդեն կհիմնավորի այն, ինչ որ մեծ մասամբ արդեն հնչել է, թե նախընտրական փուլում, թե ետընտրական փուլում։ Եթե ավարտեցիք, ես գնամ։ Շատ լավ։ Thank you.